Հայաստանի չնաշխարհիկ բնության այս հատվածում երկինքն ու երկիրը կարծես միաձուլվում են։ Երկնքի ու երկրի կապույտը միահյուսվում ու անվերջ կանչով ձգում են դեպի մեր երկրի գեղեցկագույն այս հատվածը։ Բացահայտում ենք պահպանվող այս տարածքը, ծփացող Սևանն ու տեղի զբոսաշրջային ներուժը։ Մենք գտնվում ենք Սևան ազգային պարկում։ Գեղարքունիքի մարզում Երևանից ընդամենը 60 կիլոմետր հեռավորության վրա գտնվում է բնության հատուկ պահպանվող տարածք, որը զբաղեցնում է ավելի քան 147,000 հեկտար տարածք, ներառյալ երկրագնդի երկրորդ խոշորագույն բարձրադիր քաղցրահամ լիճը Սևանը։ Ազգային պարկը ստեղծվել է 1978 թվականին բնական էկոհամակարգերի, լանդշաֆտային ու հարուստ կենսաբազմազանության պահպանության նպատակով։ Որպես պարզապես հանգստի գոտի ընկալվող այս վայրը իր եզակի կենսաբազմազանությամբ շատ կարևորվում է։ Պահպանվող այս տարածքում հանդիպում են թռչունների ավելի քան 260 տեսակներ, որոնցից 39-ը գրանցված են Հայաստանի կարմիր գրքում։ Պարկի արգելոցային գոտի համարվող գեղեցկագույն վայրերից մեկը Նորաշենի արգելոցը և որորների կղզին ամենահայտնի էնդեմիկ տեսակ հայկական որորի հիմնական բնադրավայրերից են։ Այստեղ խիստ պահպանություն է իրականացվում այս տեսակի բնականոն ապրելակերպի ու վերարտադրության համար։ Պահպանության հատուկ ռեժիմ է գործում լճի ձկնատեսակների համար։ Երկու էնդեմիկ տեսակները, Սևանի իշխանն ու Սևանի բեղլուն, ընդգրկված են Հայաստանի կարմիր գրքում։ Տարածվածներից են Սիգն ու Սևանի կողակը։ Անտարային բուսականությունն այստեղ քիչ է, կան գիհու նոսրանտառներ, լճաբնյա հարակից տարածքներում ձգվում են փշարմավի մացառուտները։ Հայաստանի կապուտաչիա գեղեցկուհին եղել և շարունակում է մնալ հայկական լեռնաշխարհի ոգեշնչման աղբյուրն ու պարծանքը։ Մոգական բնապատկերը առաջին հայացքից գերում է և անվերջ կանչում այս հրաշք վայրը։ Սևանալիճը Սևան ազգային պարկի գեղեցկագույն հատվածներից մեկն է։ Արեգունու, Սևանի, Գեղամա և Վարդենիսի լեռնաշղթաներով գրկված լիճը Արտանիշի և Նորատուսի հրվանդանների միջև ձգված ստորջրյա պատնեշով բաժանվում է երկու մասի՝ հարավարևելյան կամ Մեծ Սևան և հյուսիսարևմտյան կամ Փոքր Սևան հատվածների։ Սևան թափվում են 28 գետեր և սկիզբ է առնում միայն մեկը՝ Հրազդան գետը։ Սևանի թերակղզին, որը ժամանակին կղզի է եղել ու թերակղզու վերածվել է լճի ջրի իջեցման հետևանքով, ամենաայցելվող տեսարժան վայրերից է։ Այստեղ է գտնվում 305 թվականին Գրիգոր Լուսավորչի կողմից հիմնադրված Սևանավանք վանական համալիրը, թերակղզու կանգուն երկու եկեղեցիները, Սրբոց Առաքելոցը և Սուրբ Կարապետը կառուցվել են 9-րդ դարում։ Ազգային պարկի տարածքում պահպանվել են բազմաթիվ խաչքարեր ու դրանց բեկորները։ Ընդհանրապես, պատմության ու մշակույթի սիրահարների համար բազմաթիվ են այցելության արժանի վայրերը։ Մեծ հետաքրքրություն կարող է ներկայացնել նաև ազգային պարկին հարակից Նորատուսի խաչքարադաշտը։ Այստեղ կան 9-ից 17-րդ դարերին թվագրվող շուրջ 900 խաչքարեր։ Զբոսաշրջիկների ու բնասերների համար Սևանալիճն ամենասիրված վայրերից է։ Ազգային պարկը ժամանցի տարբեր ձևեր է առաջարկում։ Կան հանրային լողափեր, բազմաթիվ քայլարշավային արահետներ, զբոսանք նավով, ձմռանը նաև դահուկային արշավներ, տարեցտարի ներկայացվում են զբոսաշրջային գրավիչ նոր առաջարկներ։ Առավելապես վերջին տարիներին այստեղ հետաքրքիր ուղություններ են զարգանում։ Ակտիվ, երբեմն էքստրեմալ հանգստի տարբերակներ առաջարկելով բնասերներին, զուգորդելով այն արկածային, նաև գիտական հետաքրքրությունների հետ։ Ջրային մարզաձևերի սիրահարները կարող են նաև առագաստանավային սպորտով զբաղվել, իդեպ ոչ միայն սիրողական, այլ նաև պրոֆեսիոնալ մակարդակով։ Դե իսկ այս ամբողջ գեղեցկությունը թռչնի թռիչքի բարձրությունից տեսնելու հնարավորություն ձեզ կտա պարապլանի թռիչքը։ Տարվա բոլոր եղանակներին Սևանն անզուգական է, ցուրտ, բայց գեղեցիկ աշունն ու անգամ խստաշունչ ձմեռը անկրկնելի տեսարաններ են առաջարկում, մոռացնել տալով ցուրտն ու քամին, միաժամանակ հիշեցնելով տաք օրերի վայելքը։ Ու լճի ափին պարզապես զբոսանքը թույլ կտա վայելել եղանակի հետ շատ արագ փոփոխվող գեղեցկագույն բնապատկերները։ Աննկարագրելի արշալույսներ ու ոսորագույն մայրամուտներ։ Սևանը ծփում ու անվերջանալի գեղեցիկ պատմություններ է հյուսում սիրո ու հավատարմության, իրականության ու երազանքների մասին,
Այցելեք ու վայելեք Հայաստանի չքտաղ բնության այս հեքիաթային հատվածի գեղեցկությունն ամբողջությամբ։